այս երկանը որ հիշեցի, մենք հիմա մի բան էլ կասեմ եւ կանցնենք սլայդներին, ավելի հեշտ կլինի, ես էլի կբացատրեմ։ Մնում եմ մի բան ասեմ, ծայլիմ կարտը։ Ուրեմն հիշում եք այս գիրքը, երբ արեցինք մենք այստեղ շնորհանդեսը, 2000 թվական նոյեմբեր 15-ին։ Ես ասել եմ, որ այս գիրքը օգոստոսին 2000 թվականին գտնվում էր տպարանում։ Եվ այս գրքի մեջ համարձակվել եմ, դրա մասին խոսել եմ ուղղակի հիշեցնել, վեր լուծելուց հետո մեկ առ մեկ, բույս առ բույս, կենդանի առ կենդանի, բնական տարեր ընդհանրացնում եք, սա հավաքում եք, գալիս եք, ընկնում եք հայկական լեռնաշխարհ։ Ես օրինակի համար ասեմ ու անցնեմ առաջ, ասեք անգլերեն ինչպես եք ասում լճին։ Աբրեք, լակ ֆրանսերեն, լուժա ռուսերեն, լիչ հայերեն։ Նշանակում է, որ այս մարդիկ, երբ որ ապրելու խոսել են, ապրել են լճերով մի երկրում, եւ այդ բոլորն էլ անվանել են, այդ բառը պահպանել են։ Ուրեմն անգլիացու նախնին են, ֆրանսացուն էլ, հասկացաք։ Հակառակ այս տեսակ բաներով է, համակարգերով է փաստվում, որ նրանք մի ժամանակ ապրել են միասին։ Իսկ հիմա եթե մենք ասում ենք հայերեն կոկակոլա, հայերեն չկա։ Այդ չկա, որ դրանք չեն կարել։ Կոկակոլան բերել ենք, հետել անունն ենք բերել, հասկանալի։ Ուրեմն գոյություն էր ունեցել մինչև 10 տարի առաջ, գոյություն ուներ չայ, այդպիսի մի տեսություն, 3 կենտրոն, երրակենտրոն, նեոլիտ, օջախ, որտեղից անկախ իրարից սկսել են նեոլիտը, քարեդարը տարածվել աշխարհով մեկ։ Տեսությունը մի 50 տարի մնաց շատ կայուն, բոլորն էլ դա ընդունեցի, մի քիչ տեղաշարժելով, բայց 2000 թվականի օգոստոսին սա, որ տպվում էր բոլոր դեպքում, դրանից առաջ է գրված, 539H Վարպետյան համարձակվեց, ասելու այսու հայկական լեռնաշխարհը մնում է նիոլիտյան հրապխի միակ հավանական տեկնացում, որի դեմ ոչ մի հակապատասխան գոյություն չունի, ընդհակառակ ինչ որ բացայտի, կբացայտվի։ Սա լույս էր տեսնում, տպարանում էր, և անկախ սրանից, էլի աստծու գործերն է, հիշեցնեմ, ձեր կարդում եք, այս հետո սլայդով կտեսնեք, 2000 թվական 8 օգոստոս, երկուսն էլ տպարանում են, բայց իրար հլը չեն հանդիպել։ Ես սա ունենում եմ 2001 թվականի մարտին։ Ես սա գալիս է ասելու, որ վերջին տվյալները, որ հիմա մենք կտեսնենք իրարանի վրա, որ մի հատ կենտրոն կա, հայկական լեռնաշխարհն է, 3-ը դուրս է եկել այնտեղից։ Սա հիմնավորելու համար, որ մենք ճիշտ ճանապարհի վրա ենք, և մենք կարող ենք արդեն ուղղություն վերցնել IA արմատը ու շարունակել, որը գիտենք Մայր Աստվածություն է գլխավոր, և հետո դառնելու է Հայր Աստվածություն։ Մենք արդեն մի հատ լավ ռելսի վրա ենք, եթե սխալվենք, կուղվենք, բայց մենք գոնե ուղղություն ունենք, անտառում չենք էլի լրիվ։ Այհիմա ես կխնդրեմ լույսերը հանցնել, իմ լավ դանեկին անցնել, հետո շատ սիրեց այդ գործը, բժշկությունը կթողնեց։ Ուրեմն, ամսագիր, Scientific America, 89 թվական, ռուսերեն թարգմանությունը, սա հին տեսություն է, Renfrew, բավականին հայտնի այստեղ, և պաշտպանողներ կան այդ տեսությունը, իրեն Renfrew, երրակենտրոն, ցույց է տալիս, երրակենտրոն նեոլիտը, 10,000-ամյա Քրիստոսից առաջ, Դևինը Զագրոզի հարավից, Ալի Գոշ, Սիրիա Բաղեստինյան աղեղը, դուք տեսնում եք, այդ Դևինը տարածվել է Դևին Հնդկաստան, այս կանաչից գնում է դեպի Եմեն, հետո ասում են հայերի ու Եմենների մեջ ակին նմանություն կա, և հյուսային Աֆրիկա, իսկ իբրեթե փոքր ասես, կարմիրով գնում է Եվրոպա, նեոլիթյան արիկ, այսինքն, երբ որ մարդը սկսեց, ամենակարևոր բանն էր, դե հեղափոխություն են ասում դրան, մարդը հանկարծ սկսեց հավաքչությունից, ինչ որ անում էր կենդանին, ինքը ծորեն աճեցնել։ Հաջորդ նկարը, խնդրում եմ, Դանիժան, ապրես, ահա այդ նոր բացահայտման հիման վրա, որ արեցին թուրք գերմանական գիտնականները, հնագետները, արդեն հավաքին հավաքված կար, դուք ինչ եք այստեղ տեսնում, նախ տեսնում եք հայկական լեռնաշխարհը, փորձեք պատկերացնել, Կասպից ծովն է, այստեղ արդեն միջերկրական յափերն են, վերևս է ծովը, հայկական լեռնաշխարհի սրտում, որտեղ արդեն հայտնաբերվել է 63 թվականին ամենահին հնավայրը, Չայոյի ութեփեսի, հայտնաբերվում են ևս 2-3 հատ, մեկը Նևալի չորի, մեկը Գյոբեկլի թեփե, որ թուրքերեն գիտի հասկանում ինչ է նշանակում, խորունեցող բլուր։ Եվ
Այս երեք գծերը տեսնում եք, ինքը ամսագիրը գույնավոր է, ինձ ֆոտոկոպին է այստեղ, ցույց է տալիս, որ այդ երեք կենտրոնները դուրս են եկել այս մեկ կենտրոնից. Սա պաշտոնական տեսությունն է, որը փոխվեց, բայց ես առանց սրա էի սրան եկել, ուրեմն սա հաստատվել է. Հիմա անցնում ենք հաջորդ պատկերը, ուրեմն սա ինչ որ ասվեց, այս սա մայր Աստվածուհին։ Անցանք առաջ, մենք հիմա արդեն գրենք ունենում, որ հաջորդը, Դանիել ջան, որ այս Աստվածուհին անուն ունի։ Ահա ես ինչ որ ես ձեզ կարդացի, որպեսզի հանկարծ եթե չկարողանաք կարդալ, այն էյա անունով, ծով, մայր, ձուկ, կյանք, կենսաուր, եթե կարծում եք ես էլ չկարդամ, այն ինչ որ ես կարդացի, ազնիվ խոսք էսպես է, եթե ունեք ծնունդոցը, սա մեջը կա, այդտեղից է լուսանկարը, հաջորդը Դանիել ջան, սա շարունակությունը մինչև էյություն, Eidos, այս լավ գրանցեք, այսա հիշեք, Eidos, հայտ, հայերեն բառից է գալիս, հայտնություն, Պլատոնի գլխավոր թեման էր, նախագաղափար, Eidos եւ անկան թուրքերեն է, Yaidon, պայծառը արդեն նշանակում, Eidos-ից ծնվում է երկու հասկացողություն, սա խնդրում եմ լավ հիշեք, Idean, իդեալը, դուք անգլերեն idea եք ասում, իդեալը, Իդյան գաղափարը և իդյալը, համատասխանում է հայերեն, կարող եք սա չհիշել, չծանաբեր գալու ենք, հայոց էանալ հասկացության հետ, իբնե լինել, նախա, հոր նման դառնալ, հետո, շարունակեցինք նայել, հաջորդը Դանիկ, ահա, օրգինալություն և Թել բրակում այսպիսի արձաններ են գտել, Թել բրակ գտնում է հայկական լեռնաշխարհի հարավում, Տավրոսի լանջերին, Էյա հայա Աստծո ծովածո տաճարի, Մայր Աստվածուհու ճիշտ այսպիսինը կա հայտնաբերվել և Մեծամորում և հայկական որոշ հնավայրերում, հիմա նախ գանք այս աչքերին, լավ նայեք, տարօրինակ ձևով աչքերը մեծ են, և անվանել են այսպիսի արձանները ակնավոր Աստվածուհիների տաճար, որտև չափի շատ մեծ են աչքերը, դուք գուցե գլխին գաք, հա, աչքի և ակունքը, հայը, գլխին գաք, չէ, մեր, իսկ ինչու աչքերը մեծ էին, պարզում է, որ արցունքը գետի հետ են կապել, նարդիկ էտես է մտածել, և նիշի օրգինալ բան, մի պատարիկ է քաղնում, որ բանաձևը լուծում է, շումերական աղբյուրներում կա այսպիսի տարբերակ, նամու, երբեմն աստվածամայրը կամ թիամար, նրա աչկերից հոսում են Տիգրիսն ու Եփրատը, ու շատ էր, շատ ու շատ էր, այդ գետերը ծնվում են ափերից, մենք է թեման տեսնելու ենք էստեղ, և բան աչկից, աչ աչկից, եվ որ կանգնում է Եփրատն է, ձախից Տիգրիսը, եթե ուրեմն մենք դնում ենք, որ աչ աչկից դուս է գալու, հոսելու է Եփրատը ձախից Տիգրիսը, կանգնացրեք Աստծուն, այդ գետերը մի տեղից ուս են գալիս է, նա որտե պետի կանգնի, որ այդ գետերը դուս կամ, պետի կանգնի հայկական աշխարհում, դուք երկրորդ ընտրությունը չունե, ուրեմն արդեն կար գետերի ակունք, ջուր, այն ինչ որ ես ձեզ ասեցի իմ պատկերացումները, ահա նրանց փաստերը, ահա թե ինչու սրանց աչքերը մեծ են, և օրգինալը այս այծն է, տարօրինակ, որ սա էլ այով է սկսում, ունենք այծ կայծ, գիտեք որ կրակի հետ է կապված, իգական նախազգզբի մեջ արական զգզբունք, ջուր հուրը, փորում կա, մենք այդ թեման ունենք, արևը մայր մտավ, ինչի հայր չի մտում կամ քերրի չի մտում, որտև արեկակ ծովի, մայր ծովի մասին է խոսքը, և նենց մենք ունենք մայր հայրենիք, տարօրինակը չէ, հայր մայրենիք չկա, այսինք սրանք հնուց եկող հասկացություններ են, հաջորդը, երբ որ երեք աստվածությունների մասին խոսեցի, երեք աստվածությունները շումերական ենք տեղ, շումերական երականությունում, ան երկնքի աստվածն է, Էլիլը քամիների աստվածն է, և հանդես է գալի շումերական Էյա հայա ծով աստված, մենք ընկնում ենք մոտիկ բաների վրա, այս ծով աստվածը դառնում է կարևոր աստված, հետո ինքն է մենամարտում մայր աստվածուհու հետ, տեսեք, իշխանափոխություն է լինում, այսինքն Լենինին կցեցին, մի հատ փազան եկավ, Ելցինը ինքը դարձավ, օրինակ բերեցի, անհաջողվեց է, այսինքն միշտ կա, եւ որ աստվածափոխություն է տեղի ունենում, հին աստվածները դառնում են քխ, և նրանք սկսում են իրար հետ կռվել, ուրեմն
իքական եւ արական զգզբունքների հասկացողություն երկվության արդեն կար։ Ջրերի հետ էին խառնում եւ տանում էին քաղցրահամ եւ աղի ջրերի պատմությունը շատ լավ գիտեք, որ Վանալիճը աղի է, Սևանը քաղցրահամ, ուրեմն վիշապամայրը դառնում արդեն նախկին պաշտեցյալ ծովամայրը։ Չսարսափեք, եթե ասեմ, որ Մարիամ նշանակում է վիշապ։ Այո։ Մար, պարսկերեն ոցավիշապ է նշանակում։ Սրանք հին ծովամայրերի, մենք վիշապամայր հասկացողություն ունենք, գիշերամայր հասկացողություն ունենք, ունենք վերգո և վիրագո։ Այստեղ վիշապամայրն է, ես հակետը գտնեմ, ամեն ինչ տեղը կանգնի, արդեն վիշապի ձևով ներկայացված, կենաց ծառը տեսնում եք, սա իր դոմենն է, յոթ աստղանի աստղը, Թևանի աստղը, յոթ թիվը մտապահեք, կիսալուսինը, հիմա էս, սրանա, 4-5,000 տարի առաջ ինձ բան է մտածել, մինչև հիմա է դրուշակների վրա խփած է իսլամների։ Չէ, ուզում ասեմ, որ այսքան արցական բաները ապրում են երկարատև։ Այս կեսում մենք տեսնում ենք Էա Հայածով Աստծուն, որը ծով Աստված է, իմաստության Աստված է, ձգն Աստված է, իր ձեռքը ջրի տակ է ապրում, մի պալատ ունի ջրի տակ, ընդեղ զորություններ ունի, և այդ պալատում նա հղանալու է, արդեն մենք միջագետկում ենք, մարդու գլխավոր Աստծուն, այն ժամանակ հրեաները դեռ չկան ծնված, որովհետև հենց մարդուկ Աստծո գերիշխանության ժամանակ է, որ Աբրահամի հայրը Թարան որոշում է ուրից հեռանալ։ Էա Հայա ծով Աստվածն է, Էյայել է կարդացում, Հայայել է կարդացում։ Այս ծով Աստվածը բացահայտորեն ձկնակերպ է, տեսնում եք, ձուկ արդեն նշում է, աչքերել եք տեսնում, և եթե այնտեղ լուսինն ու ցայգ աստղն են, այստեղ արդեն տեսնում եք հին արիական այսքան, որ ճճվում էին Եգիպտոսում կար թևավոր արևի սկավառակը, արական իրական, ահա, այս արդեն ուշ տարբերակում, երբ որ Էա Հայա Աստվածը դառնում է գլխավոր Աստված, նա քաղաքգրություններ տարածող է, նա բարի Աստված է, նա է, որ զգուշացնում է Նոից առաջ ուկնապիշտին, որ ջրեղեղ կլինի, նա բարի արարիչ Աստված է, և այստեղ արդեն ինքն է մարտնչում և ինքն է արարում աշխարը։ Հաջորդ նկարը, ուրեմն մենք ունենք, մենք դեր հայկական իրականություն չենք եկել, դեր կարծում ենք, ինչ-որ ուրիշ մոտ կա։ Դուք այսա, որ տեսնում եք, են ինչն է, կարարցնեի, մասիս լեր եղբայրներ և քույրեր, սա նշանակում են թեփուկները անտառածածկ, մինչև սրանից 1000 տարի առաջ դեր հարավային լանջերում Արարատը անտառածածկ էր, վկայությունն կա, կոչվում էր որսատեղի, երբ գագաթ մանից արեկաբդի դուրս գա, ուտու, հետո Շամաշ արեկակնային աստվածն է, այստեղ շատ լավ երևում է, թեև որ կարճ մեկ ստեղ ինն է, այդ գագաթի վրա կանգնած է Իշտարը, Աստարը, մեր աստղիկը, աստղը իր խորհրդանիշն էր, ցայգ աստղն էր, 7 թիվը կկարդակ երեկվաներով, կենաց ծառը կողքը, և այս հոյակապ անձնավորությունը Էյա Հայա ծով Աստվածը։ Այս սրանք ձկներ են, այս երկուսը երկու գետեր, Հայ Կահարոնյան, ես սաղ կյանքում սա կեիշ է, առանց սրա ինչ էի անելու, այս երկու գետերը, լավ նայեք, Դիգրիսն ու Եֆրատը, ուրեմն անընդհատ, ախր այնքան կարևոր էր ջուրը կյանքի համար, որ ամենի ջրից էր սկսվում, և բոլոր քաղաքները կառուցում են գյուղերը ջրերի ափին, դա ոռոգում կա, բան կա, և այստեղ տեսնում եք ուլիկ, այտիկի նման, և այստեղ տեսնում եք թրջուն, նա տիեզերա ջրերի աստվածն է, դա հասարակ ջուր չէ, եռահարկ տիեզեր հասկացողություն կա, երկինք, երկիր և անդրաշխարհ, երկրա ջրեր, երկրային ջրեր, և կա երկնային ջրեր, որտեղ անձրևները մի տեղից պետք է գային, թե ոչ։ Եթե ուրեմն ամբողջությունը նայեցիք, նա Իսիմութ, կարծեմ կոչվող, իր դեսպանն է, 2:30 ունի, երկակիության խորհրդանիշը։ Անցանք առաջ մենք արդեն ընկել ենք Էա Հայայի վրա, որը մարդուկի հայրն է, գտել ենք միակ հայր Աստված։ Հաջորդը դանին, ահա, մեր հայր Աստվածը իր ամբողջ վեհությամբ մեր առջև, Իշտարն է, Մանկիկը և Հայր Աստվածը, ձկնակերպ, ձուկը մեջ, ձկա մեջ է մտել, լավ նայեք, սա էլ ձկան բերանը, ով հանու ավետարան, Քրիստոսի խոսքերը, ահա, հովնան մարգարեն, ինչ է ասում Քրիստոսը այս ավետարանի, ինչպես հովնան մարգարեն, երեք օր ապրեց ձկամ փորում,
եւ հետո համբարվեց, ես էլ 3 օր կապրեմ գերեզմանում ու կհամբարվեմ։ Հովնան, Նաբու, Յունես, Հովհան, Էհոն, Էա, սա նույն աստվածներն են, որ կրկնվում են ձով աստված, ձեկն աստված, հիանգամից կգտնեք Հովհանես Մկրտիչին, ես ձեզ կնքում եմ ջրով, Քրիստոսը ձեզ հրով, դուք ջուրն ու ուրը անընդհատ կգտնեք։ Հիմա այս Սուրբ Ընտանիքը, սա Մարիամից առաջ է, շատ առաջ է։ Չի ասելու համար, որ միայն բան չանեք, որ մենք եկել ենք ստեղ քրիստոնեությունը քանդելու։ Մենք եկել ենք բուն քրիստոնեությունը հաստատելու, որ դա տեզերական զգզմունք է, ով էլ ոնց ուզում է պատմի։ Ուրեմն, այն երրորդությունը, որ նրանք մերժում են այստեղ, այս երրորդությունը շարունակվում է իրար հետևից։ Հայրասուն գնել ենք, անցանք առաջ։ Միջագետկային բարձրական դակ է, այստեղ կա ջրավազան, դուք ձկնասվածները տեսնում եք շատ լավ, դերսոսներ խոսում, ձկնակերպ մարդու մասի, որ ծովից դուս եկավ, մարդկանց ճաշ սովորացրեց քաղաքակրթյուն, ով որ գիտի տեղը կբերի, սրանք քրմեր են, ուշադրություն այս քրմի վրա, որ ավելի լավ երևում, միշտ են ունի, դուք տեսնում եք մի հատ ծիսասափոր, ջրավազան, սափոր է, ծիսասափոր է սա, նրանից դուրս է գալիս մեկ գետ, այս երկու գետ, այս սրանք 3, այս 4, դրախտի 4 գետերը։ Եսպես թե այնպես դուք հայկական լեռնաշխարհում եք, եւ այս աստվածության պաշտամունք ջրապաշտությունը հայկական լեռնաշխարհում է, որը իսկապես կոչվում է նաերի եւ ջրերի երկիր եւ հրող երկիր, հայտնի իր գետերով ու լճերով, հատկապես այդ շատ խորհրդանշական 3 մեծ լճերով։ Երրորդություն, անցենք մյուսին, Գուտին Գուդեա։ Եվ որակատները գրավեցին Շումերը, դրեցին իրենց իշխանությունը եւ այլնտեղ, Շումերները կանչեցին իրենց եղբայրակիցներին օգնության։ Գործված լեռներից Կուտինները իջան եւ հիմնեցին Բաբելոնի միջալոց։ Կուտին Գուդեան Ասուանունն է, քանդակը Լուվրում է գտնվում, նույն սափորը ձեռք ունի, տեսնում եք։ Երկու գետերը դուրս են գալիս, մենք նույն բանի մեջ են ճերապաշտություն։ Այստեղ աչքերին սրբազան նշաններ կան, զուգահեռ ամինչապես Խաչպատրազմին աջթևին, որ դաչվեց Սասնայրոսներին։ Գուդին Գուդեան առաջիններ, որ կառուցեց Լագաշում զիգուրատը, իսկ զիգուրատը լեռներ են խորհրդանշում, ուրեմն զուգահեռ գնում էր ծովասար լեռների պաշտամունք։ Հաջորդ նկարը միանգամից հայտնվեցին հայկական իրականություն, սրանք մայր աստվածություններ են հայկական իրականությունից, սրա մասին կեսը չի երևում, խոսեմ սրա մասին, տեսեք ինչքան բան է, մի քիչ պրիմիտիվ երևում, ահա, նայեք ստեղ սեռական անդամի վրա Ա լատիներեն տառն է, որ եկվորյակի խորհրդանիշն է, մենք արդեն ծովինարի մոդել ունենք, հա, ուրարտական, արարտական պատյան, երրահարկ տեզեր, տեսնում եք կենաց ծարկը, արևը, մեջտեղում այս ֆիգուրան կին է, երկու գծիկ կա, եթե տղամարդը 3 են նշում, և մայր աստվածություն է, որի թևերի տակ կա աջ և ձախ պտտվող երկու կերխաչ։ Մոդելները ունեք Սանասար Բաղդասար, ունեք Ահուրամազդա Արիման, եկվորակների ամբողջ մի շարք գոյություն ունի, մենք ունենք թեմա և ամբողջ ռեգիոնը տարածված այդ թեմաներով, այսինքն այնքան հարազատ է հայ իրականությանը սա, որ շփոթել չի լինի, որովհետև ասի երրորդությունը կա հայկական ժառանգապատկերնում ամենահինը։ Հաջորդը ժառանգապատկերն է հայկական, մենք կարծում ենք, թե շվեդներն են, սկանդինավներն են արել այս կին ձուկը, չէ եղբայրներ, 6-7 հազարամյակ է հասնում, սա հայկական ծովամայրեր են, վիշապամայրեր, ամպամայր վիշապը վատ մի պատկերացրեք, ժամանակի մարդիկ վիշապ են պաշտում, դա ամպերը տարերքը բան, ասում են սրանք վիշապներ են, ես հիմա ենք մենք շատ բացական նայում, Վիշն ու Աստվածը վիշապի հետ կապ ունի, հետագայում դառնում է սրբազան, այդ դուք տեսնում եք ինչքան նրանք առատ են, և սա է շատ հետաքրքիր, երկպությունը տեսնում եք, ոնց որ իգական արական զգզբունքները քաղցրահամ և աղի ջրերը, սրանք հարազատ տիպիկ հայկական են, շարունակենք, անցնենք առաջ, դանենք, աչներս լուս, միջեբա գլուխ են ջարդում, ես վիշաբակարը ինչ է, ինչի ուրիշները չունեն, մենք լցված է հայկական լեռնաշխարհը, և քանի գիտնական գլուխ է ջարդում, թե սա ինչ է, ելով ասեք չի գրել, Աճարյանը, Աբեղյանը և այլն, կապել են դերկետո աստծո հետ, ձկնաստված բան գոյություններ էլի փյունիկներ, բայց չէին հավատում, որ սա տիպիկ հայկական է, այս սրանք դրվում էին ջրի ակունքների մոտ, սա ծով աստված սիմվոլն է, եթե այստեղ արդեն ջուր չկա, որտև չորացել է, բայց սրանք այս հսկա ձկ
Եթե լիներ մի հատ ուրիշ տեղ, գոնե չենք բանալի։ Այս ձեկան պաշտամունք հայկական լեռնաշխարհից է դուրս եկել։ Եվ Միչայելյանս ես անցյալ տարի հետ է այս տարի խոսում էի, տղաները ասին անգամ առաջի բաների հետ գերբաներից, այսինքն ձեկներ են անում, հա։ Եվ այդ ձեկները տեսել են, իսկապես մեր ձեկները գոյություն ունեին դիգրիսի վտակներում։ Գավուչյան անձամբ տեսել եք ինչպես են որսում կտրտելով վաճառում։ Հետո Հովհան Մարկարյան է, չէ՞, փուշը մնացել է մինչև հիմա պահել են այնտեղ։ Թռնեմ առաջ, հաճիս հաջորդը։ Ծովինար, շղթայում ենք իրար հետ։ Մի հատ պառավ կա այնտեղ, ոչ մեկ անունը չգիտի։ Կորեկի արդի պառավն է։ Սա անընդհատ միայն պառավ է, որտեղ միայն հայկական իրականություն չկա։ Կա նաև վրացականում, Գութանիս Դեդի, Դեդիս Գութանիա կոչվում, սա Այա նախավայրն է։ Բայց ծնվել է նոր մի հատ սերունդ, Ծովինար անուն նվան, արդեն նար նշանակում է նաև ծովային կայծակ, փայլակ, ամպերի մեջ տրվող։ Ծովինարը ծովա աստվածուհու արձականքն է նորացված, և նրանք, որ գալիս են ծովապ, մի ժայր է բարձրանում, տիեզերա լեռն է, որից դուրս եկալ է կատնաղբյուրը, որից նա պետք է հեղանա միապ և կեսապ ծնի երկվորյակներ, թեմաներ, միֆոլոգիաներ։ Միայն Հակոբ Կոյոջյան այն ժամանակ այսքան բան չգիտեր, որ այսքան փոքր նկար է դրել էս։ Իրականում սա հսկա ժայր է, նա մեծ ժայր է դրել այստեղ, բայց զգացել է, որ պիտի մի հատ մեծ ժայր լինի անպայման։ Հաջորդը Ծովինար, կարճ իմացակ, երկվորյակն է, ահ, սան ասարը, էլ այմ պարկ էլ ջրի տակ, Կոյոջյան, սա զուգահեռը կատարելապես կա, որ էյա հայ աստվածը շումերական դիցարանում մի պալատ ուներ, ընդեղ հղացավ մարդուկին, ընդեղ զորություններն էր պահում, ընդեղ ճակատագիրն էր պահում, մեր սանասարը գնաց Բաղդասարը վախեցավ, չմտավ, ասում է ջրի վրա որ քայլեց, ոնց որ որ գնաց դեպիցով, ոնց որ հովի վրա քայլեր, հլը Քրիստոսը դեռ չկար, որ նա ծովի վրա քայլեր, բայց այդ քրմերը անում են և քրմական, ասում եմ սրանք միֆոլոգիաներ են, և թող Քրիստոսը սրանից ոչինչ չկործանի, ընդհակառակը պնդանա ավելի, եթե մենք վերցնենք էությունը, չէ որ ես թուրը, մուրը, բանը, եվան, ես լողավազան, ես պարտեզը, բան, ես բլուրը ձերկ բերեց ջրի հատակից, և հանգարդ Արթուր Արքան, արդեն միջնադար են գալիս, նույնպես իր թուրը ստանում է ջրի հատակից, Ինդրան իր վաճրազենքը ջրի հատակից, տիեզերածովի հատակում պահված են զորություններ, սա արտակարգ, մենք հետո սրա գիտական մեկնաբանությունները վրայից կանցնենք, և շատ քիչ դիցարան կա, եթե այստեղ դիցաբան լիներ, իմ տեղը կխոսեր, որտեղ սկսվում է ծովամայրից, այսինքն հեռանում է դեպի մայրիշխանության շրջան, և շերտ-շերտ վրան պահում է բոլոր տիպերը, թեկուզ կա Ծովինար, բայց արդեն այստեղ մենք առկա ենք անհայտ տերկենթանին, որը չգիտեն ով է, բայց որ ասում է յոթը տեղից երկրպագեցին, ուրեմն յոթնակի մի ասվածության մասին է խոսքը, անցանք առաջ, ես ուզում եմ ցույց տալ, որ սրանք տիպիկ հայկական են, Անահիտը մեր, բայց որ ասեցի մի օր մեկնաբանեցի, ինձ վատ եղան, Անահիտ մեկնաբանվում է երկնային կով, սա շատ հիտ է գնում, ասեցի երկինքն է նշանակում, անու երկնքի աստված, իգական տարբերակ, ահատ, ի հետ, ես խնդրում եմ, էլի մեկը վերկացեք, ասեք ես հետի գիտեի, Եգիպտոսում դա երկնի աստվածուհին է, կովի ձևով, որը ծնել է ամբողջ աստղեր ու երկինքը, այսինքն Անահիտը ուղիղ, վայ ես բացեմ էստեղ մի հատ հանելուկ կա, այմ ես կան գիտնական կա, ոչ մեկը չզուգահեռ տարա, որ մենք հանելուկ ունենք, կովմը ունեմ հանա, կոտոշները մսրախանա, ես ինչ տեղից կատնախպուր են, ջուր կխմա, արունցով են գենքը հանա, սա ես ո՞ չեմ գրել, այս բոլորը կար, հարկավոր էր կողքի բերել դնել այդ քանդած մասերը, ի տարբերություն հունական այսպիսի արձանների նկատված է սա, որ երկու խոպոպ ունի էստեղ, լուսնամայիկներ հայերը, և ինքը թագա ունեց էստեղ վերևում, երկնային կով է, կատարելապես եգիպտական ահատ իհետի պես, որի վրա մարմինը սաղ գիրկ կունենա, գնացեք, գբացեք, աստղեր էր նկարած, ուրեմն մենք ունենք տիպիկ բոլոր ֆուլը, այսպես ասած, ով ինչ ունի, մենք դրանք բոլորը միասին հավաքածը ունենք, հաջորդը, աշներս լուս, Միջնադարյան, կենդանակերպը, ինչ լավ էլ մնացել պահպանվել էլի, այսօր երկու ձուկ են նկարում, եթե զոդյակը նայեք, բայց մեր ձուկա, մեր վիշապակարը, այդ ձկն աստվածնա, ձերկը երկու ձուկ,
դու գիտեք ես ընդոս դասել է, որ հայրենին արա ես կենտանակերպը, այստեղ պարզորեն պահպանվել է ծով աստված էյա հայայի հիշատակը, որ տարին և որ վերջանում ես, ապնի անպայման ասե, տարին սկսում ես սրանից, խոյն է դուզ գալու, հրեղեն զգզմունքը, տարին վերջանալու է, բաբախով մոտետելը, վերադարնալու է ծով, ձուկ, կենտանակերպին, ցիկլ է, որ անընդհատ կրկնվելու է, և սա շատ հնուց եկող միֆոլոգիա է, հաջորդը, մեծամոր, մեր հայրականության մեջ, հայագիտության մեջ եղավ մի լավ բում, պայթում, 63 թվականին, կարծեմ, եթե 64-ի, 63, մի հոյակապ հայորդի, Կորյուն Մկրտչյան, ինքը երկրաբան բացահայտեց մեծ ամորը, Կորյուն Մկրտչյանի տղան Հակոբ Մկրտչյան այս հրավում է, կարող եք ծափարել. Մեծ ամորը հեղա փոխություն բերեց հայագիտության մեջ. Մեծ ամորում մենք հիմա կտեսնեք, թե ինչպես են գետնի տակից մեկ-մեկ դուրս գալիս այն ինչ-որդվում էր կորած, երկու սրպարան, սրպարաններից մեկը, մեկ, երկու, երեք, չորս, հինգ, յոթ, կարդացիք, հաշվեցիք, յոթ աստվածություն կա, մենք արդեն մոտենում ենք յոթը թվին, մենակ անունը Հայան Հերիկչի, ջրավազան, ջրապաշուն, հուր ջուր, մոտեցումը, ուրեմն այս մեծամորն էր, որ պիտի հակին բան քանդեր, հաջորդը, յոթ փողանի կանտեղ մեծամորից, դեր հրեաների յոթ բանը մոմակալը չկա, դա արդեն ծառն է, տոնածառն է, որ մենք մինչ հիմա էլ անում ենք, ծառերի մոմեր ենք վառում, դուք արդեն հինը տեսակ ընդեղ և կենած ծառի և հաջորդը, մենք արդեն մտավ յոթ թիվը, ուշադիր նայեք, մեծամոր, սա աստղադիտական պաշտամունքային փոքր բրելակն է, լավ չի իստեղ առած, յոթ աստիճան կա, ես հանձամ հաշվել եմ, այստեղ կան աստղային նշաններ, կա ուղղվածություն, դեպի Սիրիուսը, հաշվել են մերոնք, Էլմա Պարսամյան և այլն, որ այստեղից 2800 թվականին Քրիստոսից առաջ կատարվել է Սիրիուս աստղի ծակումը, որ համապատասխանում է Օգոստոս 1-ին կամ Օգոստոս 11-ին հայկական նավասարդին։ Էլ ասիմ էլի, ամեն ինչ տեղը տեղը գալիս է, այլ ուրիշ կտորիշ ելի ես հեքիաթը։ Այս ժայռի տակ, հաջորդը, այս անկրկնելի ժայռագիրը կա։ Սա այո։ Հիմա մենք սրա մանրացումը կտեսնենք, այս նկարը ես եմ վերցրել, այսինքն ոչ թե ես եմ նկարել, այդ գնացի Ատոմակայանից մի հատ նկարիչ բերի, արևը քանի չմայր չի մտել շուտ արա նկարի, 36 հատից այս մի հատը դուրս եկավ, անգամ Էմմա Ախանզադյանը, ասում է տեղը չգիտեմ, որովհետև մեծամոր գրքում սա կա, բայց կտեսնեք կեսնա վերցրած չեն հասկացել, եթե տեղյակ եք, նայեք ստեղ, մեջտեղում երանկյունի է աստղային երկնքի վրա, մենք արդեն կարդալ գիտենք, դա երկնքի խորհրդանիշն է, ան աստվածն է, անունը գիտենք. Այստեղ մենք տեսնում ենք վարդյակ, չորս թևանի, մենք գիտենք, որ կա չորս քամիների հասկացողություն, ու դա կրկնվում է և առաջ, և հետո, և չորս քամիներով էր, որ Հայան հաղթեց Թիամատին, և կա այստեղ խորտանիշներ են սրան, էտ առը, մենք արդեն գիտենք, որ սա էյա Հայա աստվածն է, բայց այս խորտանիշները, պարզի, որ եթե քամիներ են այստեղ, եթե անը մենք գիտենք, երգինքն է, արդեն դրեցինք անունը, աստու անունը գիտենք ուրիշ տեղից, բայց չորս քամիները ինչպես պիտի կոր, անուն պիտի ունենար դա, սա խորհրդանիշ է, բայց անուն պիտի ունենար, դեր սրան գրեր չեն, սա գրանց է, գրեր չեն, ես ենթադրում եմ, որ դա եղել է իսկապես քամի, որովհետև քամին սրպազան բառ է, մինչև հասել է, լիքը բանկա ծնտոցի մեջ կա, Ճապոնիայում քամի նշանակում է ոգի և աստված, իսկ քամին համարվում էր ոգի, ոգեբաշչյան ժամանակ, լավ, այս տարը դեր տար ենք ասում, բայց ինքը տար չէ, ինքը խորհրդանիշ է այստեղ, որ հետո կդառնա տար, բայց այս խորհրդանիշը անվանում ունի, ու մենք գիտենք, որ սրան անվանում է էյա Հայա է, անցանք հաջորդը, հիմա տեսեք իր արտևից կգա, ահա, այն ինչ որ ես ձեզ ասեցի, վարդյակը, լեռը, էտարը, մեծամորից է, դուք տեսնում եք չորս քամիների խորհրդանիշը, կողքին աստվածությունը կանգնել է խաչով, եթե եկաք եստեղ Սուրին Պետրոսյանն է, երջանկայի շատակ հայտնաբերել, չորս քամիները, տեսնում եք երկիրը, համարյա աստված սիկա խաչ, և ես չորս հայտնի թեմա է,
միանգամից իֆրթե գյուտ արելի դետ հովհանը բարի մի աս այդ դմբոյի մեկը ես մնացած աշխարհն էլ իֆրթե վայ վայճառացելա ծայրի ծայր ինչ որ գրելա ոնց որ ներկայացրելա հայրաստան գահի վրա քարերի ձևով ես դրանք սաղանդիր գիտեմ մի ձերքին սարիդոն քարներ ես ինչը եւ այլն եւ որ այնտեղ ասում ա եւ 4 եթե հիշում եք այնտեղ գիրքը պիտի բացեր կնքված 7 էջուներ 7 կնիկուներ ես որտեղից հաշվել իմացա ինչեւ 7 ուզում եմ ասեմ սրանք բոլորը կային եւ որ ասում ա եւ 4 հեշտակներ կանգնել էին աշխարհի 4 կողմերում որպեսզի քամիները 4 քամիները չփլուզեն աշխարհը թողով սա ինքն թե մանա դուք էլ եք կարդացել ուղղակի չեք առնչել ահա սրա այդ ասացի պատկերը 3-րդ հազարամյա կողքը այստեղ դուք տեսնում եք մեծամորից սա կոչվում է ահա սա բնություն տուն հասկացողությունն է գաղափարագիրն է այս է հետաքրքիր որը քուրմ կամ առաջնորդ մեկից երրորդությունն է դուս գալիս լավ հիշեք այս հանդիպել եք սրան մի փարք եւ երրակի աստված արչեւ էտա մտնում ենք էտարերի նշանները մտնում ենք այս հայկական չէ սամարա միջագետ կենտրոն 5-րդ հազարամյակ երրհարտ եզեր պեշտեղում սվաստիկա դեր հնդարինները հնդկաստան չեն գնացել բայց սվաստիկան կա հետո թրչուններ են որոնք միաժամանակ օդ են ներկայացնում որտեղից հայերենում կա հավ եւ հով նույնությունը դրանից ներքև ձկներն եք տեսնում երրհարտ տիեզերքն է ամեն մի կենդանի դուք իշեցիք էահայային որ ասի ուշադրություն դարձրեք թրչունին ձկներին եւ կենդանին սա մենք հիմա մեծ կտեսնենք ճարման շամխորից հաջորդը ինչպես էին պապելասները տիեզերքը պատկերացնում տիեզերացով Լեռը 7 հարկանի սա երկիրն է, զիգուրատները այդպես են կառուցվում, ուրեմն մենք 7-ի սրբազանություն ունենք, 3 հարկանի երկինքն է, ծովը շրջապատված է լեռնաշխարհով, ներքև անդրաշխարհն է, պալատը, այի, 7 պարիսպներ, ովքեր որ գիտեն այդ շումերակադական դիցարանը, այս բոլորը նրանք այնտեղ հանդիպել են, ամենաօրգինալը, որ կար մաշու լեռան երկակաթ հասկացողություն շումերական դիցարանում, եւ այդտեղից արևը ձակում էր եւ մայրեր մտնում, որ ես ճիշտ եմ, որ դա Արարատն է Ուրեմն տեսեք, սա հայերը չեն արել, բարեբախտաբար, թե չէ մեզ ինչի մեջ կմեղադրեին։ Ահա, ահա, ես ինչի անում եմ։ Այստեղ տեսնում եք երկու լեռ, մեծ ու փոքր, մասիս լեռն է։ Բայց այստեղ քանի որ չեն կարողացել պատկերացնել, թե ոնց կարող է արևը նույն լեռից դուրս գա, նույն լեռնի մեջ մտնի, եթե դուք կանգնեք հարավում միջայլոց, ամառ ժամանակ այնքան մոտ է արևածակ արևամոտը, որ թվում է մի տեղից է դուրս գալիս եւ հասկացողություն կար, որ արևը գիշերը մտնում է ծով։ Հաջորդը աշխատավի։ Լավ, վերջապես նույնը մեծացած, տեսնում եք, մեր սվաստիկան երկնքի խորհրդանիշը երկու լեռների վրա, գագաթների վրա հենված, ինչպես Բաբիլոնում, կենթանիները, եղջերուները, այսինքն աշխարհ եւ երրորդ հարկը մենք տեսնում ենք ձկների նշանները երրհարտ եզերք սա հանճարեղագույն թիթեղ է եզերակարգը սա երկիրն է լավ նայեք էլի 3 հարկանի ներկայացված 7 լուսատուներ այժմ հայտնի 2 արև լուսին եւ 5 մոլորակները 7 թվի սրբազանությունը եւ այս համակարգը տեսեք հիմա քանի նկար եք տեսնելու սրա նման նկարիչների համար սա հեշտ կլինի մոդելը պահել մեջտեղում այստեղ գտնում ենք մենք այն որ մի հունական դիսարանում կար կրակակենտրոն տեզերքի գաղափարը 3 շեղանկյուն իրար մեջ անցանք առաջ որտեղ կարևորին ենք մոտենում մի աստվածը հռոմում նույնանում է էյոն այոն աստվածության հետ էյոն ներկայացում է այստեղ որ նայեք 3 տարբեր բակերները բարձրականդակ այրուձաձև գլուխ իա այրուձաձև մեհեր այո միջեմ էլ ասում են նա մեհերը այրուց պատրեց թե այրուձաձև է այրուձաձևը Սա մտնում է այրուզների միֆոլոգիայի մեջ, պետք է փնտրես։ Նա կանգնած է գրագնդի վրա, ինչպես քիչ առաջ տեսակ, կլորի վրա 3 հարկանի կանգնած էր 7 հարկանի տեզերքը։ Այոն միհր եւ էոն, այոն էոն ժամանակի բաներ եք տեսնում եք, ամենայն դեպս օծ հավերության նշանը որ իր փոճը պիտի գծի արտակ պատտվի, այսինքն դիալեկտիկական պայրույրը, աստղային երկինքը, ես երկրագունդը, այստեղ բանալիները երկու հայտնության մեջ կար, չէ՞, նա ունի ջրողքի եւ դրախտի բանալիներ Քրիստոսի մասին, բայց Յանուշն էլ ուներ, հա՞, միջալույս այդ բանալիները, երկագիության նշանը, որ մենք տեսանք շումերականում երկու դեմքով մարդում։
Եթե ուշադրություն դարձնենք այստեղ, այս անկյունում, խնդրում եմ վարվիր, ահա, այս անկյունում չորս քամիների վարճակը, տեսակ, այսինք սա միջազգային էր, գիտեք ինչն է տարօրինակ, որ ատոմային էներգիայի խորհրդանիշը այս է, եվ որ քամին զորություն է, այնպիսի զուգահեռներ կան, որ մարդ սարսուրում է, մարդկային գիտակության շրջանցում է, անցնում է այն կողմ, հաջորդը դանիք, Արտաշեսայի սահմանակարը, երկու կտորից են, միսը կա, այս մեկ հատը երեք գլուխ կեսը կտրված է, երկրորդ դար Քրիստոսից առաջ, կարդացել են արեմիատարը, բայց առաջի տողը կարդացել են Արտաշես, որևէ կասկած կա, որ սա էտարն է, դեր Մաշտոցը հայ էտարերը չի գրել, հա? Չէ, ես ուզում եմ, մենք մոտենում ենք, ինձ Եշմիածին չեն թող, մեզ կասեն։ Մաշտոցը վերանորոգել է Հոյակայ Պապուբենը։ Հաջորդը, դուք արդեն այդ տառը տեսել եք 700 հազարամյակից։ Այստեղ երևի չեք հասցնի նայել, բայց ով որ ծնդոց ունի, հետո թող կենտրոնանա։ Ամենահին Այբուբենները գրավոր տառեր արդեն, ես չեմ խոսում գաղափարագրի կամ սեպագրերի մասին։ Հին Սինայականը, այստեղ կա Փյունիկյանը, Արամեականը, Հունականը։ Եվ ամբողջ պատմությունը հանճարեղ Մաշտոցը, գերհանճարեղ է։ Նա ասում են թխեց Փյունիկյանից եւ Հունականից։ Ոչ, այստեղ 22, 23, 24 տառ են, Մաշտոցը 36 ընդրեց, ժողովուրդ, 36-360 օրերն էին ախր տարվա, եւ 5 ավելած ամիսներ, 360 աստիճանա շրջանագիծը բաժանվում, Մաշտոցը գիտեր նա, այսքան գլուխ որ ջարդեց, նա որ պտտվեց, նա հին իմաստություններն էր փնտրում, եւ գտա, եւ եթե հունականում ի տարբերություն արեմեականի, սա բանա հետաքննությունա, ոստիկանական, բայց եթե հունականում ևս կա երկու տար է 5-րդ եւ 7-րդում, էպսիլոնը, գույները 5 շաբաթվա օրերը, 7 տիվը շաբաթվա օրերի հետ է կապված, պետք է դա իմանայիք, 7 աստվածությունների հետ, 5-ը եւ 7-ը, էպսիլոնը, գույները 5 շաբաթն էին օգտագործում ժամանակին, եւ պաշտում են 5-ը տիվը, հայերը 7-ը, հասկանալի է, ես եթե նորբան չասի, չէ որ շաբաթվա օրերը աստվածության օրեր են, բայց ձեր սնդին ինչ ա, բայց ձեր մնդին ինչ ա, լուսնի օր, արևի օր, հետո մինչև Յուպիտեր եք ասնում, թզդի, մզդի, եսի, ինչ, անցանք առաջ, ես եկա ասելու, որ Մաշտոցը, եթե է տարը, եչի փոխարեն դրեց 7-րդ տեղը, 7 թվային արժեքով, նա գիտեր ինչ չէ անում, եվ այստեղ տասնապատիկ մեկ է Մաշտոցը, որ ամբողջ անցյալը վերախմբագրեց, արդիականացրեց և մեզ տվել այսօր մի անկրկնելի արդիականացած նույն արդեն հայկական Այբուբենը, թե ինչու են դա ծածկում, այստեղ ես իսկապես ա թող փեշերի տակ չտակնվեն Քրիստոսի, ես մեղադրում եմ քրիստոնյա պատմիչներին, ուրեմն միջնադար, մանրանկար, Հայր Աստված, նրա գիրքը կարդում, որտեղ ընթերցասեր էր, իմաստության Աստված էր, չէ՞, սա սապորից իծասապոր, արդեն դուք հազար անգամ տեսակ ձանձրացակ երևի, մեջքին կենաս ծառն է, վերևում ոնհամ Մայրամ Աստվածուհին Քրիստոսով, ահա Հայր Աստվածը, բայց ճով Աստվածը, մենք ծրանում արդեն գիտենք, է ահա յա իչում, անցանք առաջ, Գոբելեն, Եշմիածին, Թանգարան, ժողովրդի հիշողության մեջ մնում ա, ինչքան էլ փոխեք պատմությունը, մի հատ լավն է Քրիստոսը խաչված տիզերա ջրերի վրա, չէ որ ասեց ես կյանքն եմ, չէ որ այդ խաչը իմաստավորում էր կենաս ծառ և դա կաղնու փայտից պիտի լիներ, սրբազան կաղնու պաշտամունք կա այստեղ, ես հանում եմ Քրիստոսի իությունը հատիկ առ հատիկ, թել առ թել, գնդիկ առ գնդիկ, որ ասում եմ դա հարազատ է, դա գալիս է շատ հեռվից, և կպնում եմ ասելով Քրիստոսի խոսքերին, ես կայ Աբրահամից առաջ, իհարկե կար էությունը կար, և սա մնացել է անգամ և հետո, դուք սենցվա Հիսուս բան չէի տեսել, էլի խաչված Քրիստոսը տիզերա ծովի է էության, ոնց որ գավակ ես այդպես շարեցի, հաջորդը, Հակոբով Նատան, Եշմիածնում, մեր տաճար, որ կլինեք ուշադրություն դարձեք, Եշմիածնի գանձերում կա, այ երրորդությունը ձեզ, ոնց եք, սրանք ոնց են ես երրորդությունը քանդում,
Սրանք երրորդությունը կանդելով կանդում են ամբողջ սյուների սյունը քրիստոնեությամբ։ Որտեղ իրենք երրորդություն չունեն, բայց անպայման քրիստոնություն պետք է սարքեն, չէ՞ իրենց ձևով։ Այս մայրամասվածածին լավ նայեք, այստեղ լուսապսակը կլոր Քրիստոսը, Սուրբ Հոգին, Հայր Աստվածը։ Դուք տեսաք այստեղ նշան լավ նայեք։ Այն քիչ առաջ, որ ես ցույց տվեցի գրագնդի վրա խաչը կամ եւ այլն։ Եվ ուշադրություն դարձրեք երանգյունում։ Եվ այս երանգյունին տեզիրա լեռը, ծովից դուրս եկած, նույն լեռն է, որ փոքր մեհերը պիտի փակվի նրա մեջ, նույն լեռն է, որից նա ծնվեց, դա մի ահավոր համակարգ է, գաղտնագիտական, որը շատ լավ գիտեք, հիմա մասումների խորհրդանիշն է, աչքը վերեն, մենք հիմա կտեսնենք աչքներս լույս։ Հաջորդը, ինձ արգելեցին այս նկարը վերցնել Վազգենայի թանգարանից, ես հենց մոտեցա եկեղեցուն, բանը դուրս եկա, ցուլացում պիտի խնդրեի նկարելու համար, բարևս չպատասխանեց, ասեց մեկա մաշտոցն է արի այբ ու բենը, ասեց ես ինչ եղա, չթողեցին, բայց մենք վերցրեցինք այս նկարը իսկականից հետախույզ Կոլումբոյից գզբունքով։ Մենք նայեք այս հոյակապ գավազանը, կաթողիկոսական 19-րդ տարի Թիֆլիսից է բերված, ոսկուց։ Գավազանը գիտեք, որ կենաց ծառն է, փայտի նման Մովսեսի գավազանը, որ դարձավ օդ։ Օդ, օդերը, երկությունները։ Մեջտեղ այստեղ դուք Քրիստոսին եք տեսնում, բայց այս հոյակապ բանը նաև Գերանգինու մեջ է տառը։ Հայր Աստվածն է, և էիչուն էիահայից սկսած Հայր Աստվածը բացահայտ է։ Հաջորդ եթե որ անենք, չի վերջացել։ Կտամ, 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 առիթ կտամ, առիթ կտամ, կծափարեք, առիթ կտամ, հիմա նայեք ինչ է կատարվում, ուրա, շնամիները շվեցրին, ուրեմն սրանք տեսական մասն է, մենք սրանք կվերադառնանք, բայց պարզվում է, որ եւ այդպես մայր են պարզվելու, իսկ զմաներ բանը, միակ խելքը գլխին ավետարան Հովանու ավետարանն է, մյուս ավետարանները տիեզերացնություն չունեն, ինչն է իսկ զմաներ բանը, բանը ինչ է, թարգմանում են խոսք, սխալ, թարգմանում հոգներնում լոգոս, ավելի մոտիկա, իրականում բանը, էությունը հավասարեն մեկը միշին, հավասարազոր են, բանը նախ ոգի է, հետո միտք է բանականություն, հետո խոսք է բար, հետո գործ է, բանել, բանվոր և այլն, և դեռ բանալի է, ուրեմն եթե թարգմանեին պիտի գրել է ի սկզբաներ են էությունը, ամեն ինչ նրանով եղավ, ոչինչ եղավ առանց նրա, մենք ունենք գերագույն Հայր Աստծո հասկացողությունը, ուշադրություն, Քրիստոսը երբեք չի տվել Եհովայի անունը, չհամարձակվեք այդպես բան ասել, ոչ մի տեղ չեք գտնի, Եհովայի անունը չի տրված, եթե տարն ասել է հորս մասին հետո կխոսեմ, հենց որ չխոսես Եհովան կպցրին, և հետո Եհովան որդի չունի, լավ գրանցեք, նա չունի որդի, և հետո չի լուզում ճանաչել Քրիստոսին, նա հիմա հրաները ընդունած կլինեին։ Ուրեմն մենք գալիս ենք, երբ որ թարգմանվում է, այս հետաքննությունը ես արել եմ շատ ինչ մանրակրկիր, օգտվելով էլ հրեաների իվանից, որ կարծում են թե իրանց համար եմ աշխատելու, Մովսեսին ներկայանում է Եհովան մորու թոփի մոտ ամբոց կրակ, այս բոլորը մենք արդեն կարդալ գիտենք, դա մանկական հեքիաթա, և ներկայանում է ես այն եմ, որ այն, սա մեր հայերեն թարգմանությունն է, եբրայերեն թարգմանությունը Եհյա, Աշե Եհյա, Եղյանուն տղից է գալիս, խոսքը գնում է էական բայի մասին, ռուսերեն Յա ես, հին ռուսերենով Սուշի, ֆրանսերեն Ժսվիսկի Է, ՍՏ կրվում է, ՍՏ է կրվում, բայց կարտացում է Ա, Իրանի հյուպատոսի հետ էինք խոսում, կատակով արցրի, դու ձերերիչյունը ոնց կլնի իրանդրեն, ասեց աստա, ասեց ես գիտեմ, որտև են էիչյունը աստան բանը նույն հավասար իմաստներն ունեն։ Ուրեմն այստեղ, որ ես նայեմ, ով է, Յաշեր, Եհյա, Աշեր, Եհյա, եբրայերեն է սա, նրանից առաջ էլ կար, այն կար և պարսկերենում կա, և այն, սա այնպիսի մի ահաոր աչ պարարություն է, գողություն է, ես իմ ինչ ասեմ, որտև եթե վերցնեք Եհովայի պատմություն, ես հարգում եմ այդ կրոնը, ամեն մեկը պիտի հարգի կրոնը, բայց ասում եք մի բան, մի խարդախեք, այն կրոնը, որ ստի վրա կառուցած, ներողություն, ես ուտը չեմ կարող հարգել, ուրեմն մենք խոսեցինք, որ կար է աստվածությունը, դուք նշանները տեսաք, հիմա գրավոր մոտենակ պարզում է երանգյունի, բանի մասին անդադար խոսվել այստեղ, ես մի օրինակ բերեմ,
Ունի Պյութագորասը երանգյունի մասին էության մեջ կա, ունի Հյուգոն, Վիկտոր Հյուգոն, երկրպագիլով էությունն անհայտ, սրբերու մարտիրոսները վեց ակնացում են հոգեկես երանգյունին խորհրդավոր, հայերը չեն գրել Վիկտոր Հյուգոն, ասինք, որ ունի երանգյունու մասին սրբազան երանգյունի հսկա ու հստակ խորհրդանիշ բնության ակունքն ու տիպարն աստվածների, Պյութագորաս, հասկացաք, երանգյունու բանաձև որտեղից գնա, նա այդպես թվերով ու երկրաչափորին էր մտածում. Ոնց կարելի է, ես անունները չեմ տայեն, որոնք ակադեմիկոսի կոչում պաշտպանեցին, հարգարժան մարդիկ կան. Եզնիկ, ես կողբացի չեմ ասում, ասում եմ ողբացի, իրամունք ունեմ, թե չենքը գգրեր ես ոլորը, հետո ինչ որ հինա, ամեն ինչի հինը ճիշտ է, հնեց օրինակներ գբերեմ, բայց հելա ես բաց բերանը մեզ շատ օգտակար բան անում. Եղ ծննդոց, էջ 34, ինչ են կարդում իրա ձեռագրով, եվ որ մի էությունը մշտնջենական է, ու բոլորի գոյացման պատճառը, դա հաստատում են նաև բազմաստվածության պաշտամունքներ հնարողները. Ես ես տալիս եմ 5 վայրկյան, որ անդրադառնաք, հա? Ախ մի էությունը կար, այդ բազմաստվածության աստվածները հորինողներ են արել. Դե ինքն ասում ես, ես չեմ ասում. Էջը տալիս եմ, երկը տալիս եմ, գնացեք ստուգեք. Շարունակում են. Մենք ասում ենք, քանի որ անկարող ենք մոտենալու բոլորի պատճառին, էին, գոյին, մշտնջանականին ու անմատչելին, այդ պատճառով ուրիշ ավելի ցածր բաների միջոցով ենք նրան պաշտամունք մատուցում, ուստի անհրաժեշտ է զոհերով ու նվերներով սիրաշել նաև նրանց, որոնց միջոցով նրան պաշտում ենք. Այլ խոսքով, Անահիտ, Արդավազ, և այլն նրանք ցածր կարգի աստվածություններ էին, համեմատած մշտնջենական միեությանը. Սա էլ մեր եզնիկ ողբացու խոստումանության, որ կար քրիստիանությունից առաջ. Մենք արդեն էտառը տեսանք, մենք արդեն անցյալը տեսանք, ես էլ արագ եմ թռնում, դա դուք ուզում եք, ես ասեցի հնարավորին չափ մատչելի ասեմ, ու կարծում եք մենակ սրենք իմաստները, շարունակվում է, Շիրակացին նույնպես էի մասին է խոսում, որ նա մատչելի են, ամեն ինչի պատճառն են, ազգզմնապատճառն է, էն է և այլը, մեր հանճար է Նարեկացին, հա տողեր, ինքնագո էի անուն աստված է, որը էության մեջ անհաստ միշտ նույնն է, նույնն է նա իր հետ, նույնն է ու միակ, մեկ էությունից նորից նույն թվում, թի որ եզակի, երագի է պարկ, սա հազարամյակներով մնացած, հայ գինի մեջ մնացած ճշմարտությունն է, դուք իմ հասկանում եք ամբողջ իմաստը երաշխիությունը քանդելու, մի հատ սյունը կհանեք, մյուսը կհանեք, արդեն ահագին հանել են, միջնադարում երաշխիությունը, էությունը կար, եկեղեցիների մեջ էի վրա կամաց կամաց դուրս եկավ. Մենք քրիստոսին ընդունելից մինչև այսօր գնալով հեռանում ենք արմատներից. Եվ այսօր ավելի մեծ ագրեսիայով է դա գնում. Հիմա դուք ուրիշ փաստեր եք տեսնելու. Ուրեմն եթե շարունակենք այսպես, մենք էությունը կգնանք ու կպտտվենք, ասեցինք հունական դիցաբանության մեջ կա. Եվ գալիս է նաև միջնադարում, Փիլիսոփայության մեջ ինքնապաճար Սպինոզա, Քոզասուի ինքնապաճարը, ինքնի իր, Կանտ և այլն, բոլորը խոսում են էության անհասանելի, անբացատրելի այս հասկացության մասին, նույնը բրահման է, նույնը ինչ որ վերցնեք, կա մի աստված և ավել չկա մի հատ լեզու, այ ինչ եմ ասում, որ միայն հայ է կարող էր սանել, որտեղ ուրիշ լեզվում էություն չկա, որ ոչ միայն անունը մնացած էլի անաղարտորեն, այլև հին են ամբողջ իմաստը, ծովի տակ, ինչ-որ խորություն, և այլը, և այլ ես դրած, էյությունը, բանի էյությունն ասա ասում ա, ես հետոք խոսեմ էսնս, որ ասում են սանս, էսնս, դրա մասին մենք գգանք, ուրեմը շարնակում է Շոպատրիա, դեր խոսում է բանաստեղ 18-19 դարի ֆրանսիական, որին մեջ բերում է մեր համջարեղ Դանիել Վարուժանը, մի հատ տեսեք ինչ նշանակում գեն և ձեր հարգը իմացեք էլ է, 19 տարեկան Դանիել Վարուժան, դպրոցական տետրում գրում է մի նյութ, որը ուղղակի սահմռկելի է, թե հանճարը ոնց կարող է այսպես հրաբխի մեջ դուրս գալ էլի, 19 տարեկան էլ, այսպես էլ կարդ է ուղեղի մեջ, բայց ինչ կարդ, ինչ, դարը Այբենարանի մեջ, դպրոցական տետրակի մեջ է գրել,
Շատ ուշադրություն չեն դարձրել գրագանագետները, այսպես ասած, մենակ այդ գրագանություն գիտեն, բերանդ քեզ բաց, որովայնդ ներս քաշե, շունչ առնելու համար եւ ամբողջ ուժովդ հնչի է։ Եվ ահա կոգորտեդ հանած պիտի լաս այն ամեն գույությունները, որոնք երևականությանդ մեջ իսկ հազիվ կպատկերանան։ Էսի կանդը չի գրել, հա՞։ Նա բերում է, այո, իսկապես սարքան։ Շատ ամբողջ հարգանքով Թումանյանի վանի նկատմամբ, բայց սա հրաբուխ է, այսինքն խփում է ու դուս է գալիս 12000 մեկը մեջից։ Նա չերել իմանում ինչ բան եւ այլն, ուղղակի այրա մեջ կա։ Ամեն ջան կընդունայն պիտի լա Աստված բացադրելու բավականի ասել է, սա էլ մեջ վերումա շուպադրային։ Ուրեմն եթե շարունակենք, էի մասին այս խոսակցությունը, լույսեր կխնդրեմ հանգցնել, մենք գնում ենք դեպի ավար, առաջի կեսի, լավնայք, Էջմիածին Մայրաթոր խորան։ Այս նկարը արված 66 թվականին, բոլոր հանրագիտական բառարաններում կա, Շելդյանի կողմից, Ֆրանսիայի նկարիչ, և նոր ընդիր 54 տվին ընդվեց երջանկայաշատակ Վազգեն Ան։ 54 տվին ընդրվեց Կարեգին Պալջան, Կարապետ Պալջանը, արեց աս Մայր Աստվածածին խորանին։ Հաջորդ նկարը, այս մեկը արված է 92 թվականին մահվանից առաջ։ Արել է Գրիգոր Խանջյանը, ես բաներ գիտեմ մահվանից առաջ Գրիգոր Խանջյանը, իր մոտ արվեստան Սուրջ են խմբ, բաներ ասել, բայց երթվել եմ, չասել երբեք էլ, բայց գոնե մի քիչ գիտեմ։ Սա արել է Վազգեն Ան, իր կտակն էր պատրաստում։ Ահա դուք տեսնում եք Մայրամասվածինը այն եռանգյունին և այն տարը, եռանգյուն և էտարը նրա մեջ, 92 թվականին ուտեց։ Հաջորդը, բայց մինչ այդ, ես բացի Իսրայելյանից, հա, բոլորին հարցակննել եմ բառից բունամուս իմաստով։ Ռաֆայել Իսրայան, դու այդ առը տեսնում եք, Էջմիածնում է, նորից արված է Վազգենայի ցուցմունքով։ Հաջորդը, կներեք, որակը լավը չի, Գրիգոր Խանջյան, Արանցքի վրա Մեսրոպ Մաշտոցը, Վրամշապուհը, Լեռարարատ, Արեկակ, Էտար։ Ես 12 տարի առաջ էի Խանջյանին արթնում հայկական վանձնավորությունը, ես էն ինչ է, Սեն Արևշատյանը կար Վանևան, ոչ նա գիտեր, ոչ նա գիտեր, այ միջայլոց, լավն է, ասում էր ես վեհապար բոլորին ասեր մանչս էմը տիրոս, բայց ինչու չեր բացադրում, մի էլ կա ընդունարանի պատի վրա, վարազատարության ասեց, ասեմ ես կաթողի գոս բեին, նկարը վերցնիս, ինչ իմանար, չէ, չեմ վերցրել, չէ ին թողի մեկա, բայց ընդեղ էլ ա դրված, հաջորդը, ասա ասի ձեզ շատ հարազատ պիտի լինի, Նյու Յորք, Սուրբ Վարդան եկեղեցու գմբետն է, բայց է տարը 68 թվականին ուծել է Վազգեն Ան, Քրիստոսը իրա հայրը, ոյեր լեռին լրիվ ծանոթեք, աչքին այն լրիվ ծանոթեք, մեկ դոլար անոցը կբացեք, ամբողջ գիշերը կնայեք։ Անցնում ենք հաջորդ նկարը և այդտեղ սկսում է ամենասարսափելին, ահա թե ինչ է գրում այդ գրքույկը։ Պետոն, directly, եթե կարդում եք, ես թող եմ կարդամ, directly in the center, ճիշտ ասեցի, the dome, is the Armenian letter A, which is the English equivalent of the expression He is, God called himself Yahweh, I am. Սա, դա ում գործը պիտի լինի։ Դու մենք քանի եթում ենք, աղոթում ենք, բան սրանք սարքում է ես բանը, Յահվեն չի, Յահվեն չի, հաջորդը, Վազգենայի գերեզմանակարը, ինձ ասեցին, մենք Հակոբ Կորունին եմ դիմում սրահում է, թանգարանը Հակոբ Կորունացի, Հակոբ Մկրճանին, Կորյուն Մկրճանյանով էին ուծում մեծամորում, ասեցին, որ գերեզմանակարին է դրված, ահա առաջին անգամ կլնեք Էջմիածում կնայեք, սա խախտեց կաթողիկոսական ավանդույթը, կողքի բոլոր գերեզմականների ալակ տեսնեք կաթողիկոսական խորհրդանիշը, այդ խույրը իրագայիսոններով, դրեց այն, Բաղդիկ Արզումանյանը ճարտարապետը, որ խոսել եմ, ասում ես է չէի դրել, բայց չգիտեմ ինչի է ուզեց, խեղճը չլեր իմանում ինչու է ուզեց, այն էլ արիական խաչի մեջ, և եթե տակը նայեք ընդեղ, կա ոչխարը գառը, և խաչի ձերքին, որը դա հին քրիստոնյական սիմբոլ էր,
որ Միկայի բանից հետո դա հանվեց։ Ուրեմն Վազգենան ուզում էր գալ Արմա։ Հիմա հաջորդը Գրիգոր Լուսավորիչ եկեղեցին Խորանի վերևը այդ առը, սա էլ հազիվ վերցրեցին։ Մեզ եկեղեցի չեն թողնում, որովհետև վախենում են, որ այստեղ ճշմարտությունը հանեն, գնացեք ստեղից, սրանք էլ գիտեն։ Ստեփան Քյուրչյանին հարցրել եմ հաջորդ նկարը հաջիս։ Ինչքան որ կարողացել դու այդ առը կլոր վարչակի վրա, այստեղ մենք գրկույկ ունենք, օրանջ, նարնջագույն, կտեսնենք մեր սիմբոլն է սա։ Այդ առը Ստեփան Քյուրչյանին հարցրեց. Ինչ է նշանակում այն։ Ասես դե էությունն է։ Ներողություն։ Դասից էությունն է։ Դասից էությունն է։ Բայց ասիցա ում գաղափարը։ Ես Ստեփան Քյուրչյանին շատ եմ արկում, լավ գիտեմ, բայց գիտեմ, որ ինքը այս բաներից տեղյակ չի։ Ասես Գրիգոր Խանջյանի։ Գրիգոր Խանջյանը իրար ականջի շշնջում են էդիր, բայց ոչ մեկը բարձրաձայն չի ասում։ Մենք կարող ենք լույսերը վառել եւ անջատել լուսասայեկները, դրանք ավարտվեցին, մոտեցանք ամենահետաքրքիր, առաջին նկարը ցույց տվի Էշմիածնին, էջ չկար, ուրեմն կաթողիկոս այդ ժամանակ, որ ինքը պաշտում էր Դանիել Վարուժանին, այդ գիտենք, որտեղ արտասանում էր Հանճարը Թայկյան, բայց այն դեռ չկա այնտեղ, ուրեմն դեռ կուրսի մեջ չի, Կարապետ Պալջան, Վազգեն Երչանկային շատը։ Ինչու նա էերը դնում էր ու չեր բացադրում։ Մատ հարց, որը մինչ է այն տանջումը։ Չգիտեր արդյոք ինքը էի մասին, ոնց է, Եզնի Կողբացինը հարտակարգ կարդացած հանձնավորությունները միջել։ Շատ լավ գիտեր։ Բացահայտորեն նկարը Մահվանից առաջ փոխել է դնելը։ Այն նկարը, մի Շոյանի նկարը գոյակապ վիճակում է, ավելի լավ վիճակում, սրան մատ վատ լակ են կսել, չեն կարում մաքրել, դրված է թանգարանում, ինչու նամայից առաջ փոխում, ինչու էր դնում, և ոչ մեկին չի բացադրում, համենայն դեպիս ինքը շատ լավ գիտեր, և Եզնի Կողբացուն, և Նարեկացուն, և Շիրակացուն, էի պատմությունը նա շատ լավ գիտեր, որ միջնադարում էն դրվում էր ամեն տեղ, կաթողիկոսական մատանի վրա, կոնդակների վրա, էն ինչո՞ն հայտացավ։ Ուրեմն պատկերացնեք ինչ ագրեսիա ու ավանտյուր ա եղել էս, ազգիտեմ, Վազգենան ուզում էր վերականգնել էն, իրենք թունավորի։ Չէր թողնի համաշխարհային եկեղեցին, ինչպես։ Դարիներով աշխատած են, հանած են, դարիներով աշխատած են և հանած են էն, որպեսի հայ առաքելական եկեղեցին կդրվի իր արմատներեն և առնե Եհովային ճանապարհը։ Այս էր ամբողջ ծրագիրը, և քանի սերուն դա տխմարացած, և մի ամբողջ վեհապար չի կար, հիմա դուք հասկանում եք, եսի որ մի օր ասեցի, այստեղ որ նոր եք ասված տա ես մինչև ես օրը ապրեմ, դուք հասկանում եք, ես ինչ եմ բացահայտում, ես հասկացակ ինչու ուզեցի, որ այսպես լինի հրապարակավ, որ ամերիկացներին լսեմ, որ սա շարունակություն ունի, չէր համարձակել վեհապարը բացել սա, բայց ուզել էր, որ լինի, վախենում էր, բայց ուզել էր, որ անպայման եկեղեցին վերադառնա իր արմատին։ Ուրեմն, հույսն եմ պատկերացնում եք գործի լրջությունը 2000-ավատ տարվա մեջ, հիմա սկսում եք հասկանալ, այդեն գնում ենք այս բաժնի շաղկապմանը, ով է Քրիստոսի հայրը, այս նյութերի հրապարակում աշխարհում մեկ, որ ասում է, դե լեմ, ով ուզման լինի Քրիստոսի հայրը, չլինեք այդ կամ միամիտ, առան խելքը հայի ամեն ինչ կառնեն, հավատամկային պատրազմ է, սազգի դեմ կա, ահա որ ծրագիր, ու վտանգի տակ է, եթե վեհապարից խոսել եմ շատ առաջնորդների հետ, ես ասեցի համաշխարհային եկեղեցին, բայց չեմ ուզում ամբողջ եկեղեցուն, ոչ էլ կարող եք մեր եկեղեցուն մեղադրել ամբողջովին, այնտեղ անձերեն, որոնք աշխատում են, չեն երևում, ուրեմն մենք հայր Աստծո կարևորությունը, այստեղ մենք բացեցինք մի ահավոր ծրագիր աշխարհում տարածվող, ես հիմա կարող եմ մեռել, չնասած անդած սպասում է, եթե հանգարս մի այլ կարմիր լույս տեսնեի, ես պարկելու է գետին։ Են էլ հայկը ծույսվեց, ասի չէ դեռ։ Ավարտելուց առաջ, հաջորդ ձեզ անակնկալը, աշխարհում գիտեք, որ որոնվում է մի նոր կրոն,
Հարկե նորոգել կրոնները հնացել են, հարկե ամեն կրոն միշտ էլ նորոգվել է, եւ Քրիստոսը որ պիտի գա, պիտի նորոգներ ինձ ինքը։ Ինքը որ ասել է, առակները խոսեցի, գկան բացեմաց խոսեմ, հավատացեք, որ Քրիստոսի բերանով ես եմ խոսում, մեկը պիտի խոսեր, իդի կարևոր չեմ ես։ Եվ շատ տղաներ իմ նման խոսում են։ Քրիստոսի մի անձնավոր եք միայն։ Քրիստոսը իջուն եւ սավառնում է, նա արդեն եկել է նրա այցին։ Նա բացում է այն, ինչ որ ժամանակին որ պիտի բացեր։ Եվ ասեցի, որ սա կարող էր բացել հայը միայն։ Այսքան խորը, բայց մենակ հայը չէ։ Եթե ասեցինք թեոսոֆիա, դրոթեոսոֆիա, բոլոր սայնթոլոժի, հենց ասում եմ սայնթոլոժի, ասում եմ Վարպետյանը սայնթոլոժիստ է, հետո ասում եմ իհովականներ հարցնում են բարեկամներից քրոշը, քրոշը ասում է իհովական, հա Վարպետյանը։ Այ, էական եմ, էիզմ եմ, տեսակ աղանդ են ստեղծել Հայաստանում, էիչուն ա դրված, մենք ես վանը նշանը պահել ենք, ճիշտ են պես, ինչպես որ կար, տեսնում եք ինչքան խորն ենք մտածել, է տարը, ոնց որ այդտեղ պահվում է։ Եվ մենակ քանի որ մենք չենք, Գերմանիայում լույս է տեսնում 55 թվականի մի օրգինալ գիրք, միլիոն օրինակներ կբերեմ, բարեբախտաբար մեր նման տաները կան եւ իրար նյութեր ենք փոխանցում աշխարհի ողիմա, կասեն այսինչ լրտեսական ցանց է։ Այնեք լրտեսական ցանց լինենք, այս տեսակելի հետախուզական։ Չէ, դեզնից մեկը վաղը կարող ասես մի նյութ գտնի եւ ուղարկի ինձ, ես ստանում եմ տեսակ նյութեր, ես էլ ուղարկում ինքսնիկյան, եթե հետախուզական է, ինքսնիկյան բարշի որ մյուս։ Ստանում եմ սա, օրոսկոպ Ժեզու, 59 թվական, գերմաներեն ջրի ջուր դարաշրջանն են, ի միջալուց այնքան տարանակման էր, կայց վերջին 2000-ամյակը ձուկ կենտրոնաշրջանն էր։ Մենք ձգից դուրս են գալիս և կարծեք, թե ուզում է բացվել գաղտնիքները։ Մենք հազի մրջունի պես հոտոտում ենք այն, ինչ որ մեզնից վերև է կատարվում։ Սա արդեն ահագին մեծ գիտակցություն է, որ զգանք, որ համենայն դեպս այս աշխարհը կա, կարտեր ունի այս աշխարհը, մարդը չէ, ոչ էլ ՆԱՏՕ-ն է, ոչ էլ ՄԱԿ-ն է, տեր ունի պտտող։ Եվ այս մեր լավ գերմանացին գնում է Հնդկաստան, գլուխը պատեպատով խփում է, ուզում է ճշմարություն հայտնաբերել, եւ գրում է այսպիսի, հանկարծ պայծառանում է եւ գրում է այսպիսի բաներ, թարգմանությունը մի կտոր պիտի կարդա, եւ որ ասում եմ, որ Գևոր դարաշրջանի սկզբին նոր կրոն, որոնում է անձը նոր կրոն, փորձեցին սինթեզ անել տարբեր կրոններից, այդ լսել եք բրահմականություն, հուդայականություն, բան չէր ստացվել, էքսպերանդոյից բան ստացվեց, չստացվեց։ Նոր կրոնը կարող է առաջանալ Հիսուսի ուսմունքի ման վրա, որը արտահայտում է ջրոս դարաշրջանի էությունը, քանի ջրոսը ոգու և ոգեղենի նշանն է։ Այս նախապատրաստումից հետո հեղինակը համարում է Գեր Աստված էին, հետո կմոտենակ ցույց կտամ, էին, եվ համարում է, որ դա զուտ գերմանական է։ Ճագերտների մեջ թարգմանելը մեջ բերում եմ, գերմանական էն կրում է իր մեջ է աստվածային իմաստը, որպես գերմանական ժառանգություն, չփոխարնելով այն այլ լեզուներից։ Ես որ ասում եմ հայերեն իմանալ ինչ է տալիս, ապա հիշատակում է, որ այդ առով սկսող գերմանական անուններ, ասում սերբազան անուններ, հետո հիշատակում Հովանու ավետարանի առաջին տող, ի սկզբանե էր բանը, դժտում մեջ բերում, որ գերմաներենում այդ բանը էն է, ինչ որ ես քիչ առաջ ասեցի հայերեն մոտեցումով, ընդեղ էլ գերմանիստներն են ճշմարտությունը խորատում։ Այն աստվածության միջոցով կառավարում է մարդկանց, ներկայացնում է այն կառույցը, որին ենթակա է ամեն ինչ, որ օրենք է ամենայնի, միաժամանակ խորհրդանշելով ջրոսի երկու նշանները, որոնք կարծես հատուկ մտածված են գերմանական էի համար։ Կարող ենք մենք էլ գլուխներս գովում ենք, հայկական ենք դարձնում, բայց ինձ ենք կուզեմ գերմանացի եղբայրներին ասենց փաստեր հանեն, դզվենք էլի, առանց իրոնիայի, այն նույն հունական լոգոսն է, որը սակայն գտնում է ավելի շատ բանական ոլորտում, կամ մետաֆիզիկան։ Շատ դա կրքիր մտքեր են ստեղ, ես որ ասեցի, որ բանականություն, մենք հետո խոսենք, հա, երկրորդ մասում, բանականության որ ոլորտն է։ Իսկ գերմանացիները քարոզում են, Հիսուսը գերմանացիների փրկիչն է, կրելով Հայլանդ, Հայլանդ փրկիչ անունը։ Իսկ գերմանացիները քարոզում են մի կրոն, որ իրենց մեջ կրում էին դեռևս մեր նախնիները, այդ իրենք են ասում։
Գերմանացու պայծառատեսուն հայտնվելուց հետո ես իրոնյան հանում եմ մեկնանքը, որտեղ ֆեկնելու բան չկա, ես ուղղակի հրճվում եմ ներսից, որ ճշմարտին ուզում եմ դուրս գա, եթե իրենք են ճիշտ, մենք էլ կուրախանանք, բայց գնում եմ դեպի այն։ Հիմա դուք հասկանում եք, որ ես օրինակներ բերեցի, մենակ հոյս անձը չի, որ ճշմարտությունը ասես որդի նման ուզում ես հորատում եմ, որ դուրս գա, եւ որոշ մարդիկ, որոշ շրջանակներ հուսահատ ուզում են դա թաղել։ Եթե դա դուրս է եկել, կայսրություններ կփլուզվեն։ Դուք, ես այս բաժինը համոզեցի, համոզեցի չէ, Քրիստոսի հայերը էյություն աստվածությունն է։ Մենք հարցրել էր, ուրեմն հայա, չէ, ժողովուրդ, անց չի, որ հայ լինի, բայց հայկական է, հայկական ըմբռնում է։ Ես ձեզ շնորհավորում եմ, որտեղ Հայրաստվածը գտնվեց, մեր Երիչյան անդամներից մեկ, երբ որ ուծում էին Գրիգոր Լուսավորիչ, մի հոդված գրեց, 20,000 էլ դրամ տվեց, մի աղմաղ թերթի իրավունքի, ասեց, եկեք այդ եկեղեցուն ունենք Երիչյունն էլի։ Ինչով էր մտածում, ասում ա, տան մեջ, որ հայր չլինի, դա էդի տուն, ա։ Ես հույս ունեմ, դուք գոնե միայն, գոնե հավատամքի առումով, միայն պատկերացրիք, եթե մենք շարունակենք իրագործել, կենսագործել, երջանկայի շատակ Վազգենայի ես պատգամա։ Եթե այն բարձրաձայն հնչի եւ դրվի եկեղեցու մեջ, ես երկրորդ բաժնում ձեզ ցույց եմ տալու ճանապարհը, եւ դու կտեսնեք, թե այդ ինչ կկատարվի այս հազարամյակում։ Մենք կունենանք մեր առաքելական բուն, այ իմաստը տեղը կգա էլի, առաքելական եկեղեցի կլինի էլի, կլինի մերը, հայկական հուկը կապվի եւ անցյալը, նախա քրիստոնեական շրջանը, իրեության, քրիստոնեական շրջանը եւ ապագան, կլինենք աշխարհի առաջի եկեղեցին։ Ես ձեզ պիտի բացադրեմ, թե դա ինչա նշանակում։ Դու գիտեք, որ ազգն ու հավատամքը բանը նույնը, սա իսկական վերածնունդ է։ Հա, հեշտ չեն թողելու։ Ես դրա համար ասում եմ, եկեք այս կռիվը մենակ հայերովս չտանք։ Եկեք տանք ամբողջ առողջ աշխարհի հետ։ Եվ որտեղ սա շատ համոզվեցիք, որ դուրս է գալիս հայ իրականությունից, որ այն և գերմանական է, և այլազգերի է, և։ Ահա թե մեր առջև ինչ է բացվում, ժամանակ կունենաք մտածելու։ Մեր առջևում ոչ թե մի նոր կրոնի գալուստ է, այլ վերածնունդը, հին արմատի նորոգումը, նորացումը, որոնք կատարվում են, ժողովուրդ, միայն ձեզ ասեմ, որ տարածքը վերցրեք, հիմնական ինչ որ ասվել է եղել է մինչև Քրիստոսը, 2000-ամյակի ընթացքում միակ կարգին, միակ նոր կրոն, որ ծնվել է, դա Իսլամն է։ Կրոնները այդքան շուտ չեն ծնվում, 2000 տարին մեկ եւ այլն։ Դուք հասկանում եք, եթե բախտը ոնց է ծեցում հայոց դուռը, հիմա անդրադարձեք հեռուստատժամերին, ընդրություն կա, թելեթոն կա, դրանք անկային բաներին, դա պետք է ընդունել։ Երկրորդ բաժինը ձեր ցուլատվության, որ մենք հանգստանանք, երկրորդ բաժինը կաշխատեմ ավելի սեմ, բայց ամենայն դեպս խոսել այդ որն է ճանապարհը, ես ես խոստացել եմ, չէ՞։ Ես առաջինը կատարեցի, խոստում ես։ Սա կլինի ամենալավ ապացույցը,
gurme gurme nakhamozvenk gurme kishtu.